Լավ եք անում, որ պայքարում եք։ Մեկի դեմ պայքարեք, 100-ի դեմ պայքարեք, 1000-ի դեմ պայքարեք։ Այ մարդ, բայց օրենքով պայքարեք։ Օրենքի խախտումները մի կուտակեք ձեր վրա, որ հետագայում ձեր իսկ օրենքի խախտումներով մի այդ այլ գործընթաց սկսի, որի տուժողը դուք չեք, Պողոսը չի, Պետրոսը չի, Հայաստանի Հանրապետությունն է։ Ես պարոն Ովակիմյանի ելույթը լսեցի 20 րոպեների ընթացքում և ցավոք սրտի չտեսա որևէ իրավական հիմնավորում բերված նախագծի։ Այո, լրագրողական ելույթ էր։ Այո, միգուցե որոշակի պատմական ելույթ էր։ Արդյոք մենք պատմական կամ լրագրողական ելույթներով կարող ենք հիմնավորել սահմանադրական փոփոխություններ։ Պայքարը, նպատակը հասկանալի է, ըմբռնելի է, բայց արդյոք այն միջոցները և մեթոդները, որոնք ձեր կողմից օգտագործվում են, մակերեսային չեն, իմ խորին համոզման մակերեսային են։ Որովհետև դրա արդյունքում դուք շատ իրավական դրույթներ անտեսում եք, խախտում եք, և հետագայում այս ամբողջ պրոցեսը պետք է իր վրա կրի այդ խախտումները, և չեք կարողանալու դրա տակից դուրս գաք, ցավոք սրտի։ Առաջին խախտումը այսօր ցերեկը մենք տեսանք, ընդհացակարգային խախտում, բարձրաձայնեցինք, ասեցինք, բացատրեցինք, առաջի կուրսի իրավաբանի մակարդակով բացատրեցինք, չեք ուզում ընկալեք, գիտեք, չեք ուզում ընկալեք, ինչու՞մն է պատճառը, միթե կարելի է նման մակերեսային վերաբերմունք դրսևորել սահմանադրական փոփոխությունների հետ կապված։ Ձևավորվում է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով, որը համակարգային լուծումներ պետք է առաջարկի։ Վարչապետի նախաձեռնությամբ, կառավարության նախաձեռնությամբ, որտեղ գերակայելու են ձեր իշխանության թևի ներկայացուցիչները, եթե չհաշվեն գիտնականների։ Ինչ խնդիր ունեք։ Սահմանադրական փոփոխությունների նորմալ ընթացակարգով և ձեր ասած սահմանադրական դատանի խնդիրը պետք է լուծվի, և ամբողջ դատական համակարգի խնդիրը։ Ինչու եք խուսափում նորմալ համակարգային մոտեցումներից և ընտրում եք մակերեսային ճանապարհները։ Դուք անընդհատ նշում եք, որ բոլորը մեղավոր են, բայց միգուցե նաև ներս նայենք, տեսնենք, կարող է ձեր ընտրած միջոցներն են սխալ։ Ինչու՞ չեք հարցականի տակ դնում ձեր ընտրած միջոցները։ Բոլորը մեղավոր են, բացի ձեզնից։ Տեսեք, վաղաժամ կենսաթոշակի հետ կապված ինստիտուտը, երբ որ ներդրվեց, այնտեղ հստակ նույն Վենետիկի հանձնաժողովն ասես, չպետք է հնարավորություն տրվի, որ առաջանա այնպիսի իրավիճակ, որ դատավորների մեծ մասը դուրս գան աշխատանքից, որովհետև դա հակասահմանադրական իրավիճակ կառաջանա։ Ձեր այս նախագիծը միանգամից հակասահմանադրական իրավիճակ է ենթադրում, որ միանգամից 7 դատավոր դուրս գա։ Չեք նայել օրենքի կամ անձի իրավունքները վատթարացնող իրավիճակ նախատեսող դրույթների հետադարձությունը արգելված է նույն մեր սահմանադրությամբ։ Այո, դուք սահմանադրության փոփոխություն եք կատարում, բայց սահմանադրությունում կան դրույթներ, որոնք անփոխարինելի են, որոնք բխում են նաև մեր պետականության հիմքերից և ավելին անձի բնական իրավունքներից։ Չի կարելի անձի բնական իրավունքները ոտնահարել։ Դրանք հետևանքներ կառաջացնեն, ինչպես դուք նշեցիք, որ կարող են նաև բաց թողնված օգուտի պահանջ ներկայացնել այդ դատավորները և հետ վերցնել։ Բայց նորից հարկատուի գրպանն ենք մտնում։ Արդյոք սա է լավ ճանապարհը, իհարկե ոչ։ Դուք նշեցիք նաև, որ անցումային դրույթը կարելի է փոխել։ Այդ անցումային դրույթը, որպես այդպիսին, կիրառված է հարգելիներս։ Եթե դուք ուզում եք այս խնդիրը լուծեք, դուք այդ անցումային դրույթին չպետք է կպնեիք, դուք պետք է կպնեիք 7-րդ գլխում մի որևէ դրույթ ավելացնեիք և այս խնդիրը լուծեիք։ Դուք իրավաբանական տեխնիկայի առումով անգամ ամենավատ լուծումն եք ընտրել, որովհետև արդեն իսկ կիրառված անցումային դրույթը չի կարելի փոփոխել։ Նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքը կարելի է ընդամենը կարդալ, այլ բան չեմ ասում։ Դուք ասում եք, որ մենք տապալելու ենք առաջին ընթերցումը և դրանից հետո հանրաքվեի է դրվելու։ Հարգելիներս, ձեր ցավը տանեմ, ախր կարելի է, չէ՞, սահմանադրության 202 հոդվածի 3-րդ մասը կարդալ, հետո միատել բացել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 86-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ մասը կարդալ, հասկանալու համար, որ առաջին ընթերցման տապալումից հետո դուք չեք կարող հանրաքվեի դներ այս հարցը։